Բարև բոլորին, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս նախշը, ես սկսել եմ նոր ադեալ, այսպես ինքը երկար, բավական երկար է, մի փոքր նախշերը փոխել եմ, մի փոքր չէ բավականին նախշերը քչացրել եմ և այստեղ սա եմ ավելացրել, սա, Եվ մյուս հյուսքը հանել եմ, այնտեղ կար նաև ծորենահյուսքը, չգիտեմ դա ինչպես ակոչվում հայերեն, դա էլ եմ հանել, մնացել է սրանք, հիմա ես ձեզ ցույց կտամ սա, միասին կգործենք, և եթե ցանկանաք հետո գործել այս նույն ադյալից, մենք իրարդ կանենք հաշվարկներ, ինչպես պետք է գործել, Ցույց կտամ նաև սա, ինձ թվում է, բայց շատերը գիտեք, այդտեղ ոնց որ տեսնում եմ անընդհատ երեխաների բոդիներ գործած, կարծես թե այս նույն նախշով է, սա շատ հեշտ է, ոչ մի այստեղ բարդություն չկա, սա էլ ցույց կտամ երևի սրա հետ, այդպես, նախշը բաղկացած է 7 օղակից, բարձրությունը 6 օղակ, կարծես, թե ճիշտ գործում եմ անընդհատ, բայց չգիտեմ, կարծես 6 օղակ, 1, 2, այո, 6 շարք, լավ, հիմա սկսենք, ես այստեղ կհավաքեմ 7 օղակ նախշի համար և 2-ը անկյունների, 3, 4, 5, 6, 7, 8, 9. Ուրեմն, առաջին շարքը այստեղ պետք է թարս լինի, հա, կամ ինչպես որ դուք ցանկանաք, օրինակ ես այստեղ արանքներում 2 թարս եմ թողել, մեկ այս կողմից է, նախշը կպած այս կողմ, մյուսը այս կողմին, նույնն էլ սա, մեկ այս կողմին է կպած, մյուսը նայեք այս կողմին, այստեղ արանքներում նայեք հեսա, 2 թարս է, բայց նախորդ գործվածքում ես մեկական էի թողել, Դա արդեն թողնում եմ ձեզ, հետագայում եթե կցանկանաք գործել նման ադյալ. Ահա, թելենք վերցնում, 2-ը միասին գործում ենք ուղև, բայց ներսի կողմից, 1, 2, 3 ուղիղ, 2-ը միասին տակից ենք գործում, ուղիղ, թելենք վերցնում և թարս, սա մեր առաջին շարքն է, երկրորդ շարքը, մեր թարս շարքը մենք բոլորը գործում ենք թարս, Հիմա երրորդ շարքը, սա մեր թարսն է, հա, այդպես ուղակի հանում եմ ես հիմա անկյունից, մեկ ուղիղ, թելենք վերցնում, 2-ը միասին, ուղիղ, մեջից, մեկ ուղիղ, այս 2-ը շրջում ենք, դիրքերը, Եվ տակից այսպես վերցնում ենք, 2-ը միասին գործում ուղիղ, մեկ թել, մեկ ուղիղ, և մեկ թարս. Թարս երեսը գործում ենք ամբողջը թարս,
Սա մեր հիմա 5-րդ շարքն է։ Գործում ենք 1 2 ուղիղ թել ենք վերցնում, 2-ը իրար հետ հանում ենք, գործում ենք 3-ը, այս 2-ը անցկացնում իրա վրայով, այսպես։ Թել ենք վերցնում, 2 ուղիղ և 1 վերջինը թարս։ Այս այն կյունը շատ լայն ստացվեց։ Եվ թարս երեսը արդեն 6-րդ շարքը, գործում ենք ամբողջը թարս։ Եվ կրկին սկսում ենք առաջին շարքից, այսինքն մեկը թարս, թել ենք վերցնում, 2-ը միասին գործում ենք ուղիղ, 1, 2, 3 ուղիղ, այս 2-ը շրջում ենք, տակից գործում ենք ուղիղ, թել ենք վերցնում և թարս։ Թարս երեսում կրկին ամբողջը գործում ենք թարս։ Թարս երեսը այս նախշում ամբողջը միշտ գործում ենք թարս։ Հետո երկրորդ արդեն հաջորդ շարքը գործում ենք ինչպես որ երկրորդը, առաջինը գործում ենք թել, 2-ը միասին ուղիղ, 1 ուղիղ, 2-ը միասին շրջում ենք, պտտում ենք, այսինքն դիրքերը փոխում ենք, 2-ը միասին տակից ուղիղ, թել ենք վերցնում, 1 ուղիղ և վերջինը թարս։ Այստեղ պարզապես մի քիչ թույլ ստացվեց։ Հաջորդը թարս և արդեն երրորդը այսպես միացնում եք իրար։ Բավականին հեշտ է գործվածքի մեջ, շատ գեղեցիկ է երևում։ Այնպես որ եթե ցանկանաք, կարող եք գործել, արդեն սովորեք այս նախշը ավելի վարժ գործել, որպեսզի եթե ցանկանում եք, գործեք այս ադեալից։ Իսկ այսօր այսքանը, պակա, միշտ հանդիպում։